Այս պահին ընտրական շարքներ չկան, ընտրողներին տեղեկացնում է խորհրդարանի ղեկավար Գալուստ Սահակյանը։ Սերևույթին մարդիկ, որոնք պետք է ընտրվեն, հանդիպում են ժողովրդին, տարբեր բաներ են ստանում, բայց բնականաբար այս պահին որևէ մեկը ընտրական շարք չի կարող տալ, որովհետև երևս քարոշություններ չի ստացել։ Ընտրական շարք խոստանում են նրանք, որոնք ըստ Գալուստ Սահակյանի համոզված են։ Քվեարկության օրը որևէ ձախողված վճիր չի կայացվել։ Ռեյտինգային ընտրակարգով մրցակցության ժամանակ պարոն Սահակյանը միջադեպեր չի բացառում, նա այդպես էլ ասում է։ Հնարավոր միջադեպեր կարող են տեղի ունենալ եւ ընթացքում էլ կարող են տեղի ունենալ։ Ռեյտինգային ընտրակարգի մասին Կարեն Կարապետյանի երեք հայտնած բացասական կարծիքը փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը նորմալ է համարում։ Այո, պարոն Կարապետյանն ունեցել է իր կարծիքը եւ ոչ միայն պարոն Կարապետյանը, մենք էլ ունեցել ենք մեր կարծիքը։ Կարեն Կարապետյանը երեք ռեյտինգային ընտրակարգի դեմ ասել էր, որ դրանով սոված ժողովրդին իրար դեմ են հանում, պարոն Շարմազանովը դա չի հերքում, բայց ընտրող չի ընտրելու երկու իրար դեմ ելած մարդուն այլ կուսակցության։ Դուք ընտրողներդ կարող եք ընտրել ձեզ համար ավելի նախընտրելի թեկնածուին։ Հանրապետականի մեջ տարաձայնությունները նույնպես պարոն Շարմազանովը համարում է նորմալ երևույթ, իրենք միևնույն է ամենալավն են։ Չեմ կարող ասել, քանի տոկոսն իմ կարծիքին։ Ի տարբերություն Կարեն Կարապետյանի, Էդուարդ Շարմազանովը համոզված է, որ իր կուսակցությունը ամենամեծ հնարավորություններն ունի հաղթելու ընտրություններում, կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալները դա ցույց կտա։ Մեր պատվիրած բազմ հարցումներով հանրապետականը առաջատար է բոլոր 13 ընդդատարածներում։